Ես չեմ կարող այս պահին առանձնացնել կոնկրետ դեպք եւ այդ դեպքով խոսել, որը հանրությանը հայտնի չի։ Ես կարող եմ միայն խոսել ավարտված քրեական վարույթներով, օրինակ վերջին ժամանակահատվածում նաև մենք պաշտոնական հաղորդագրություն տարածեցինք Կենտրոն համայնքի նախկին ղեկավար Երևանի քաղաքապետ Գագիկ Բեկլարյանի կողմից կատարված պաշտոնական լիազորությունների չարաշահման եւ փողերի լվացման դեպքով կատարված նախաքննության վերաբերյալ, որով նախաքննությունն ավարտվել է եւ գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան։ Այդ վարույթով ընդհանուր պետությանը եւ համայնքին պատճառված վնասը կազմել է 2 միլիարդ 327 միլիոն դրամ եւ խոսքը 27 անշարժ գույքի ուղղակի վաճառքի կամ նվիրատվության կամ ձևական աճուրդների միջոցով օրինականացման վերաբերյալ է, որպես վերջի շրջանում ավարտված դեպք կարող եմ այս դեպքը վկայակոչել։